Տիկին Գրիգորյան, ես պիտի ձեզ շնորհակալություն հայտնեմ, որովհետև դուք ինձ քաջալերեցիք, դժգոհելով թե խի ես Հովիկ Աբրահամյանի ապօրինի գույքի մասին խոսեցիք, քաջալերեցիք, որ ես ձեր քաղաքական ղեկավարի ապօրինի գույքի բռնագանձման թվերը հիմա բարձրաձայնեմ։ Ռոբերտ Քոչյանից դատախազությունը պահանջում է 22 անշարժ գույք, որից 19-ի միջին շուկայական արժեքների հանրագումարը կազմում է ուշադրություն 11 միլիարդ 154 միլիոն 790 հազար դրամ, 2 անշարժ գույքի գնման իրավունք, 3 միլիոն 84,965 ԱՄՆ դոլարով և 985 միլիոն դրամով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1 միլիարդ 405 միլիոն դոլարի և 1 միլիոն 405 հազար դոլարի և 200 միլիոն դրամի ավանդ, պահանջը ներառում է նաև 13 իրավաբանական անձանցում մասնակցություն, որոնց թվում են Toyota Երևան ՍՊԸ-ն, Nairi Insurance ապահովագրական ՍՊԸ-ն և այլն, ինչպես նաև 4 իրավաբանական անձի մասնակցության ձեռքբերման արժեքը։ Եթե ես այսպես շարունակեմ, կարող է պարոն Կարապետյանի ելույթի ժամանակը ավարտվի 10 րոպե, բայց ընդհանուր գումարային պահանջը կազմում է 19 միլիարդ 561 միլիոն 949 հազար 303 դրամ, ինչպես նաև էլի լիքը բաներ։ Տիկին Գրիգորյան, հուսով եմ սրանից հետո չեք ասի, որ հա ինչի եք Ռոբերտ Քոչյանի մասին խոսում, Ռոբերտ Քոչյանն էլ հոձես էր աջակցում ընտրությունների ժամանակ։ Խնդրեմ, պարոն Կարապետյան, ձեր հերթն է ելույթի, ես կխնդրեմ Տիկին Խամոյան, դուք ձայն իրավունք չունեք, դուք եթերում չեք, ձեզ չեն լսում և խնդրում եմ լռություն պահպանեք, հակառակ դեպքում նկատողություն եք ստանում։ Տիկին Խամոյան, ես հասկանում եմ, որ Ռոբերտ Քոչյանի ապօրինի գույքի վերաբերյալ թվերի հրապարակումը հատուկ նեղսրտում է առաջացնում ձեզ մոտ, բայց խնդրում եմ պահպանել լռությունը։ Պարոն Կարապետյան, ձեզ մի խնդրանք ունեմ, հաշվի առնելով, դուք խանգարում եք և նկատողություն եք ստանալու, Տիկին Խամոյան։ Հիմա նկատողություն եք ստանալու, որպեսզի նկատողություն չստանաք, լռեք։ Տիկին Խամոյան, դուք ստանում եք նախազգուշացում ըստ կանոնակարգի և հաջորդիվ, և ես ձեզ զգուշացնում եմ, որ հաջորդիվ այդ նախազգուշացման և նկատողության սանկցիաների բանը բարձրանալու է գրադացիան, այնպես որ հանգստացեք։ Պարոն Կարապետյան, ես ձեզ խնդրում եմ հաշվի առնելով, որ առիթ չի եղել նաև ներկայացնել և պատասխանել իմ հարցին, թե Տիկին Արեգա Հովսեփյանի թեկնածությունը ինչ ընթացակարգերով է ձեր խմբակցությունում որոշվել, որովհետև ես նկատեցի, որ դուք 3 ցանկանում եք պատասխանել, բայց ձայնի իրավունք չունեիք, համեցեք։